Տավուշի մարզ կենտրոնի Ջևանում պնդում են բնականոն կյանքով են ապրում ստեղծված խուճապը, թե սահմանամերձ ազատամուտի աջ ու ձախ կողմերը շուտով անցնելու են ադրբեջանցիներին, Երևանից այն կողմ չի տարածվում։ Տավուշին իր բնականոն ով էլ ապրեմ, ոչ մի բան էլ չկա։ Եթե որ ասում են չափուծև են անում, բան են անտենց բան չկա։ Ոչ մի բան չկա։ Ակնդեր են ապրում։ Սուտի պանիկա է։ Ինձանից հետո մի գյուղա որ սահմանա, մեր գյուղերում ոչինչ չի կատարվում, ով անման բան պանիկա կցե ժողովրդի մեջ։ Ոչ մեկը չի երևացել։ Ոչ մեկը չի։ Մենք հող չունենք նրանց տալու, մենք հազիվ ենք նրանցից մաքրվել։ Իջևանցիները համոզված են, թե այս խոսակցությունները քաղաքական նպատակներ ունեն։ Դա այտենց ասում են, որ իրոք թուրքերը կան վերցնեն, մեր ես սահմանը վինել ապրում։ Սահմանը նոր հիշեցին։ Սահմանը նոր հիշեցին, 91 թվից ես Վազաշենից եմ։ Թուրքի ծերնա մեր հողերի 90%-ը։ Էդ ոնց է չեն հիշել, ես օրական հիշեցին հանկարծ։ Հողերն ու Խոսքը բարխուդալու ու սոֆուլու յուղերի մասին է։ Վերջին օրերին լուրեր են տարածվում, բողոքի ակցիաներ են տեղի ունենում, թե պայմանավորվածություն կա նիստակաների Ղարաբաղյան պատերազմից հետո հայկական կողմին անցած այս երկու ադրբեջանական յուղերը վերադարձնել նախկին տերերին։ Իջևանցիները հաստատակամ պնդում են, թե դրանք խորհրդային տարիներին են անցել ադրբեջանցներին, բայց դրանից ավելի վաղ հայկական են եղել, խորհրդային իշխանությունները փոխանակել են առանց փաստաթղթավորելու։ Այդ տարածքները դա հայկական տարածքներ են, ուրեմն դա ինչ որ բանի դիմաց ղեկավարությունը եղել է բարեկամական հանրապետություն, հարևան հանրապետություն, տեղավորել են, այնտեղ բնակեցրել են, նրանց ընդ տեղավորել են որպես անաստապա, ասենք, աշխատումա սովետական միության համար, տարբերություն չկա։ Դա ուղղակի ոնց որ հարևանի դլավություն անես, մի բան տվել են, նրանք էլ շինել են 11-ը։ Էլի եմ ասում, նրանց դա պապական հողեր չի, նրանք իրավունք չունեն հետ վերադառնալ, մենք թույլ չենք տալ, մենք թույլ չենք տալ։ Կարող է պատահի, մենք մեր հողը նրանց տանք կամ նրանք մեզ տան։ Ոնց որ սովետի վաղտը սահմանը լել այն ճափարլու է, բարխուդարլու է, բայց իհարկե նրանք իրանց են ուզել, մենք էլ մեր ենք ուզել։ Մերը որն է, իրանցը որը, մի հատ։ Մերը ուզուն թալի փոշտնա, մչեև կնումա հայոց ոջախը, այն սոպլլվի հողերը գիտեն մորդիա, նրանց կղզու ձեվի հողերը ունեցել մեր միջին, պարձակյալ դեն նրանց այդ կղզինին ուզի։ Մենք էլ ընդեղ ունենք, մենք էլ մեր դենք ուզի։ Եվ որ խաղաղություն իսկական կլեի, կարող է պանան են, ասենք մի տեղ մենք հող տանք, մի տեղ իրանք տան, սահմանները ուղղվի։ Պետական հարցերը դա ժողովրդը։ Իջևանի կենտրոնում գործող շուկայի ներքում էին, թե ռուս զինվորականներ են երևացել սահմաններին, ինչի մասին այդքան խոսվում է։ Անցորդներից մեկը միայն նշեց, որ երկու օր առաջ շուկայում ռուս զինվորական տեսել է, բայց համոզված, թե դա որևէ կապ չունի տարածքներ հանձնելու հետ։ Կան զինվորները, կան բան կապ, այս թե հողերը տալու մասին զրույց է, էլ ասել խոսել, ոնց կարող է պատահի։ Բայց ռուս զինվորներ տեսել եք էստեղ։ Կա, այո, այն օր շուկայում էլ կային։ Առևտուր է լալ, երեք չառաջորը։ Այսօր տեսել եք։ Չէ, այսօր մարդ չկար։ Տավուշի մարզպետ Հայկ Չոբանյանն ազատությանն ասած երեք հանդիպել է տարածաշրջանի բոլոր համայնքների ղեկավարների հետ և համոզվել, որ ապատեղեկատվության հետևանքով ստեղծված խուճապը հանդարտվել է։ Ասում է, սա լավ դաս էր, որ լուրջ միջոցառումներ իրականացնեն սահմանների տեղեկատվական անվտանգության ուղղությամբ։ Ըստ Չոբանյանի, նախորդ օրերի խուճապն ու ապատեղեկատվությունը նաև հետևանքներ է ունեցել։ Սահմանամերձ բնակավայրերի որոշ բնակիչներ անգամ որոշում էին կայացրել հեռանալ գյուղից։ Նաև վտանգի տակ են հայտնվել ներդրումային որոշ ծրագրեր, ասում է Տավուշի մարզպետը։ Անընդհատ երկար խոսում ենք հակառակը այդ գյուղերում ապրելու մասին, վերադարձի մասին, որ մարդիկ վերադառնան ապրեն իրենց տներում, և նորից եմ կրկնում, մեկ հոգին երկու նախադասությամբ ընդամենը կարող է ջուրը լցնել այն ամբողջ աշխատանքը, որը մինչև հիմա կատարվել է։ Իսկ Իջևանում երևացած ռուս զինծառայողների մասին տեղեկատվությանն ի պատասխան մարզի ղեկավարն ասում է, թե մինչ այս էլ հաճախակի երևացել են ռուս զինվորներ, բայց երբևէ այսպիսի տեղեկատվական արշավ չի առաջացել դրանից։